Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Շիրակի մարզային վարչության ծառայողների կոգմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր եւ արդյունավետ միջոցառումների արդյունքում ձեր կեն բերվել առերևույթ փաստական տվյալներ այն մասին, որ նԲ-ն զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետախնության եւ օպերատիվ հետախուզության վարչության Շիրակի բաժնի գլխավոր օպերդիազորի Պաշտոնը, մշտապես իրականացնելով իշխանության ներկայացուցչի լիազորություններ եւ հանդիսանալով պաշտոնատար անձ հարկային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվացի համաձայն Պարտավոր լինելով իրականացնել հարկ վճարողների նկատմամբ օրենքով սահմանված կարգով հաշគողություն, հարկային օրենծդրության, հարկային հարաբերությունները կարգավորող՝ միուս իրավական ակտերի, հարկային պարտավորությունների գծով պահանջների խախտման համար կիրառել օրենքով սահմանված պատասխանատվության միջոցներ 2019-2020 թվականների ընթացքում հայտնաբերել է Շիրակի մարզի վարչական տարածքում ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող անձանց, սակայն չի կատարել իր պաշտոնեական պարտականությունները միջոցներ չի ձեռնարկել հայտնաբերված խախտումները ացնելու եւ ապորինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող սուբյեկտների նկատմամբ օրենքով սահմանված կարգով պատասխանատվության միջոցներ կիրառելու ուղղությամբ փոխարենը ակնհայտ ապորինի անգործության, այնը վերահիշալ փաստերը չարժանագրելու, այնուհետև չտուգանելու եւ ապորինի ձեռնարկատիրական գործունեությունը չդատարեցնելու համար վերահիշալ քաղաքացիներից յուրաքանչյուր ամիս պահանջել է 20-ից 100 հազարական ՀՀ դրամ կաշառք։ Վերօգնյալից բացի ՆՊ-ն իր սպասարկած տարածքում հանգարճունաբերությամբ զբաղվող միշարքնկերությունների խախտումները չարժանագրելու, օրենքով սահմանված կարգով պատասխանատվության միջոցներ չկիրառելու, տնտեսվարողերի գործունեությունը չխոչընդոտելու, ինչպես նաև հնարավոր ստուգումների մասին տնտեսվարողերին նախապես տեղյակ պահելու և նրանց կատարած խախտումները քողարկելու ուղղությամբ խորուստներ տալու համար պահանջել և ոչ միայն 2020 թվականի հունիսի 26-ը միշարք տնտեսվարողից յուրաքանչյուր ամիս, որպես կաշառք ստացելը 100 հազարական գումարներ 2020 թվականի հունիսի 26-ին հերթական անգամ պահանջած գաշարքի գումարը 100000 ՀՀ դրամը ստանալու պահին նՊ-ն հայտնաբերվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից եւ խոշոր չափերով գաշարք ստանալու կասկածանքով բերման ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն, որի ընթացքում վերջինս անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է գաշարքի առարկան Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվի 3-րդ մասի 3-րդ կետի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 312-րդ հոդվացի 2-րդ մասի, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 312-րդ հոդվացի առաջին մասի եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 188-րդ հոդվացի առաջին մասի հականիշներով հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում հանցագ կատարելու մեջ անմիջականորեն ցակած-կասկածանքի հիման վրա ՆՊԾ-ն ձերբակալվելու է Նախակնության ընդհացքում յենթահդրաբար կաշարք տված, ինչպես նաև ապորինի զեռնարկատիրական գործունեություն իրականացրած անձանց բնակարաններում կատարվել են 12 խուզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել են աตำնաբուժական գործունեությամբ զբաղվելու հանգամանք հաստատող ցարգավորումներ, բժշկական նյութեր, այդ ծառայությունից օգտված հաճախորդների անհատական ցուցակներ։ Պարզվել է նաև, որ Շիրակի մարզի վարչական տարածքում գործող մի շարք համայնքերում տարբեր անձինք կոպիտ կերպով խախտելով սանիտարահիգենիկ պայմանները, տարիներ շարունակ առանց հարկային մարմնում գրանցվելու եւ հատուկ թույլտվության զբաղվել են լիցենզավորման ինտակա ապորինի ձեռնարկատիրական գործունեությամբ եւ այդ փաստը թաքցնելու կամ հովանավորչության համար յուրաքանչյուր ամիս տարբեր չափերի կաշարկ են տվել պաշտոնատար անձանց։ 2020 թվականի հունիսի 28-ին Պաշտոնատարան Զինկա շարք տալու Ապորինի Ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու կասկածանքով 8 անձ ներգրավվել է որպես կասկածյալ, որոնցից 2-ը ձերբակալվել են, իսկ 6 անձի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել՝ ստորագրությունը չհերանալու մասին։ Ձերնարկվում են անդրաժեշտ քննչական եւ այլ դատավարական գործողություններ, ապօրինի ձերնարկատիրական գործունեությամբ զբաղվելու արդյունքում պետությանը պատճառված վնասի իրական չափը ճշտելու, ՆՊ-ի կողմից կատարված այլ հանցավոր դրսեւորումները բացահայտելու, կոռուպցիոն մեխանիզմներ գրաված անձանց ամբողջական ճշտանակա ը պարզելու եւ նրանց առարկին համարժեք քրեայ իրավական գնահատական տալու ուղղությամբ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է տնտեսվարող սուբյեկտներին իրենց գործունեությունը ծավալել բացառապես օրինական դաշտում եւ զերծ մնալ կոռուպցիոն դրսեւորումներից։ Ծանոթում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռը։